Կապույտ թրջուն կասրտում ես, որ ուզում է դուրս բրցնել, բայց ես չափազանց համառ եմ։ Ասում եմ, մնա այնտեղ, ես թույլ չեմ տա որևէ մեկին տեսնել քեզ։ Կապույտ թրջուն կասրտում ես, որ ուզում է դուրս բրցնել, բայց ես սվիսկ եմ լցնում նրա վրա, խեղտում ծխախոտի ծխով, ոչ բորնիկները, ոչ բարմենները, ոչ էլ վաճառողները երբեք չեն իմանում, որ նա այնտեղ է։ Կապույտ թրջուն կասրտում ես, որ ուզում է դուրս բրցնել, բայց ես չափազանց համառ եմ, ասում եմ, հանգիստ մնա, ուզում ես շփոթեցնել ինձ, ուզում ես փչացնել գործերս, ուզում ես Եվրոպայում գրկից վաճառքները քամուն տալ։ Կապույտ թրջուն կասրտում ես, որ ուզում է դուրս բրցնել, բայց ես խելացի եմ, դուրս եմ թողնում նրա գիշերը, երբեմն երբ բոլորը քնած են, ասում եմ, գիտեմ, որ այստեղ ես, այնպես որ մի տխրիր, հետո նորից թաքցնում եմ նրան, բայց նա դեռ մի քիչ երկում է, ես պարզապես թույլ չեմ տվել, որ նա մեռնի։ Մենք քնում ենք այդպես մեր գաղտնի դաշինքով կապված, սա այնքան սիրուն է, որ տղամարդուն կստիպի լաց լինել, բայց ես չեմ լացում, իսկ դու։